Դերասանուհի Անժելա Սարգսյանը, ով արդեն տևական ժամանակ է ինչ դստեր հետ բնակվում է Լոս Անջելեսում, իր միկրոբլոգի հետևորդներին հաջող ցուցադրում է իր առօրյան դստեր հետ եւ ժամանցը։ Սոցցանցերում լինելով ակտիվ սկանդալային դերասանուհին չի դադարում ուրախացնել իր հետևորդներին ու երկրպագուներին։ Դերասանուհին իր Instagram-ի story բաժնում ու ցանկացած ինֆորմացիա հասանելի է միայն 24 ժամ, ինչից հետո անհետանում է նոր լուսանկարը հրապարակել, որում ներկայացրել է առանց շփարի։ Անժելան բնական լուսանկարինքից, սակայն մեկնաբանություն չի թողել։ Հիշեցնենք, ավելի վաղ դերասանուհի Անժելա Սարգսյանը հանդիպել է աշխարհահռչակ երաժիշտ կոմպոզիտոր եւ պրոդյուսեր Քուինսի Ջոնսի հետ։ Իր Instagram-ի story բաժնում նա տեղադրել էր միասին լուսանկար եւ մակագրել՝ «Լեգենդ»։